Դերասանուհի Էլենա Սատրյանը բավականին ակտիվ է համացանցում։ Նա 3 լուսանկարեր ապարակել Instagram Story հատվածում, որինքից կատարել է բարկացած մի գրառում։ Նա մասնավորապես գրել է. «Անասունի ծնունդներ, Սրիկայի վաստակներ. Ինչ ասեմ, քիչ է, ինչ անեն ձեզ, քիչ է. Էս շանձակին, որ ձեռքդ մտցնես բերանը չի կծի, խրծով ասեղ են ստիպել, որ կուլտա. Դուք հասկանում եք, ասեղ. Մեջ շներին վնասում եք, թե բա հարցակվել էր, բայց խեղճին, ինչ էր ձեզ արել, ոնց կարելի էր. Չի տեղավորվում ուղեղիս մեջ, չեմ դիմանում, սա դիմանալու չի. Վախենում եմ ձեզանից, այդ թուրքի ծնունդեր, կդանակահարեի էս բանն անողին միլիարդ տեղից, սա դիմանալու չի. Էս որտեղ ենք ապրում, էս ովքեր են մեզ շրջապատում, սատկեք դուք, սատկեք. Լավ տղա չխաղակ է, գնացեք ձեր տան անդամներին ասեղ կերցրեք, ձեր դասերագողին ասեղով ճարտվեք, թող լապ են, գրել է դերասանուհին։ Հիշեցնենք, որ վերջինս անդրադարձել է Վանաձորում տեղի ունեցած դեպքին, բանն այն է, թե ինչ-որ մարդիկ փորձել են վնասել շանձակին, ինչն էլ Էլենին այնքան է զայրացրել, որ վերջինս նման լեքսիկոնով գրառում է թույլ տվել իրեն։ Նա ավելի ուշ ևս մեկ հրապարակում է արել, որտեղ գրել է. «Դեպքը Վանաձորում է եղել, եթե թասիբով վանաձորցիները հավաքվեն, հաստատ կգտնեն ու շանս սատակ կանեն այդ ղզիկին. Խնդրում եմ, անտարբեր մի եղեք, մի թողեք, որ ձեր երեխաներն ապրեն ու մեծանան նմանատիպ վիշվածքների միջավայրում», գրել է Էլենա։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։